Իսկ Աշոտ Զաքարյանին հեռացնելը ինչով եք բացատրում։ Ֆորմալ առումով կարող եմ ասել, որ տարիքը լրացել է։ Չէ, բայց սա հաջորդեց վարչապետի հայտարարությանը, որտեղ վարչապետն ասում էր, որ Դուք նաև պետք է շատ ինֆորմացված լինեք, որ ռազմական ոստիկանությունը չի կարող պատասխանատու լինել բոլոր ինքնասպանության դեպքերի համար։ Ռազմական ոստիկանությունը ամեն ինչ արել է ձևափոխվելով, որպեսզի բանակում ներքին կարգու կանոնը լինի պատշաճ մակարդակի։ Այդտեղ հաջողել են։ Հիմա ինքնասպանությունը այդ դեպքում առնչվում է ընտանիքից մինչև զինվորականության ամենաբարձր կարգավիճակ։ Այդ չի հարցը։ Հիմա հոգեբանություն Զաքարյանի որպես այդ հարցի ասեմ ձեզ, քանի որ պարոն Զաքարյանի նաև տարիքը լրանում էր, որ պետք է ժամկետը երկարացնել, երևի պաշտպանության նախարարը գտավ նպատակահարմար թարմություն մտցնի, որովհետև լսեք, հիմա երբ որ մարդը տարիներ շարունակ լինում է նույն պաշտոնի, պետք է մի քիչ էլ մեկ-մեկ քաշվի կողմ, որպեսզի նախ իր աշխատանքը գնահատեն, եւ երկրորդը նաև ինքը յուրովի նայի իր անցած ուղին, ճիշտ էր թե չէ։ Աշոտ Զաքարյանը իմաստուն որոշում է կայացրել նաև իր համար զեկուցագիրը ինքն է գրել, եւ այդ զեկուցագրով ասում ամեն ինչ։ Ես մինչեւ ձեր միանալը մեր մյուս ընկերներին, լրագրողներին, ես մանրամասն ներկայացրել նրանցած ուղին Ֆիդայինից մինչև ժանդարմերիայի ակադեմիա։ Մեկ բան ճշտեմ, այդ դեպքում պարոն Փաշինյանի ասաց, որ կլինեն կադրային փոփոխություններ այդ մահվան դեպքերից հետո, այդ դեպքում այդ բանակում կադրային փոփոխությունը ո՞րն է։ Չէ, հիմա ես ես ասեմ, կադրային փոփոխություններ միշտ պետքա լինի բանակում, կադրային փոփոխությունները միշտ պետքա լինի բանակում, դա թարմացնում է եւ զգոնա պահում այն կադրերին, որոնք գուցե արդեն սկսել են թերանալ, եւ դա պաշտպանության նախարարի իրավասությունն է, եւ պաշտպանության նախարարը իրավասությունները քննարկում է վարչապետի եւ կայացնում են կադրային որոշումներ։ Հիմա մենք ամեն մի որոշումից հետո փնտրում ենք ինտրիգ չկա։ Հատկապես մյուս երկու ներընկերները, որոնք 90-ականներից են գալի, երբ որ ուսադիր չեն ունեցել։ Նրանք բանակում դարձել են գնդապետներ, ղեկավարել են բարձր խոշոր զորամիավորումներ եւ Ռազմիկ Պետրոսյան եւ Մելիքսեթը եւ Ռազմիկը իրենք իմ համար այն բացառիկ արդեն հիշողություններն են, որը որ մեզ հնարավորություն է տալի մեր անցած ուղին յուրովի գնահատել։ Եվ հիմա ես ափսոսում եմ, որ իրենք հրամանով բանակի մեջ չեն, բայց նրանք միշտ բանակում են։ Գուցե հետո մեկնաբանակ ինչ ասեցի, բայց նրանց բացակայությունը բանակում պարզապես դա հնարավոր չի, որտեղ նրանք էությամբ ոչ միայն նվիրվել են բանակի խնդիրներին, այլ ամեն ինչ արել են, որպեսզի բանակը միշտ մնա իր բարձրության վրա։ Հաջողվել է մեզ բոլորիս անցնել այդ ուղին։ Կարծում եմ մենք անդադ խնդիրներ ենք ունեցել եւ բանակը ամեն քաղաքական ուժ յուրովի է տեսնում, թե ինչ նպատակի պիտի դրամ էլ մեր գործընկեր Գեղամ Մանուկյանը շատ նեղված էր, որ Աշոտ Զաքարյանը այսքան ուշ հանվեց, որտեղ իրանք ուզում են, որ Աշոտ Զաքարյանը հանվեր 20 թվականին էր ասում։ Պետք է չնշանակվեր ասում եք։ Չէ, նա նշանակված էր 20 թվականին պետքա չլինի, 20 թվականին մի կարևոր իրադարձություն եղավ մեր ընդդիմադիրները Բաղրամ փողոցում գոռում էին ուրա Օնի Գասպանը, ուրա բանակը։ Օնի Գասպանը չիչավ եւ ոչ մեկը չիչավ Բաղրամյան փողոց, որտեղ բանակի ներսում կային եւ Աշոտ Զաքարյանը եւ մյուսները։ Ուզում է 10 վայրկյան պակաս լինի, բանակը չի իջել։ Եվ դա ինչ որ մարդկանց ծառայության շնորհիվ է, նվիրումով ծառայության եւ մեր երկիրը շատ սիրելու շնորհիվ է, որ բանակը չկարողացան կանչել։